Ժողովուրդ ուշադիր, ես հիմա հայտարարություն պիտի անեմ, կարճ հայտարարություն, ես լավ լուր ունեմ, մեր գերեվարված եղբայրներից 15-ը վերադառնում է Հայաստանի Հանրապետություն։ Բայց ես ավելի մանրամասն հայտարարություն ես պահին չեմ անի, նրանք ճանապարհին են, երբ որ կլինեն Հայաստանի Հանրապետության տարածքում, ես դրանից հետո միայն ավելի մանրամասն հայտարարություն կանեմ։ Լավ, ես պահին եկեք, ես քանով սահմանափակվեմ։ Մեկա, ես հույս ունեմ, որ արդեն գավառում մեր հավաքի ժամանակ կարողանամ ավելի մանրամասն տեղեկություն հաղորդել, բայց այս պահին հետևյալն է. 15 մեր եղբայրներ մի քանի ամսվա գերեվարումից հետո վերադառնում են, և այս պահի խնդիրը հետևյալն է. Իրենց ընդունենք, իրենց հասցնենք իրենց տները, և անմիջապես զբաղվենք նաև մյուսների վերադարձի հարցերով։ Ես հույս ունեմ, որ ոչ մեկս չենք կասկածում, որ մենք մեր բոլոր եղբայրներին վերադարձնելու ենք, դա ժամանակի խնդիր է, և մեզ պետք է համբերություն։ Ես ուզում եմ ներողություն խնդրեմ այն ընտանիքներից, ում զավակները այսօր չեն վերադառնում, և նրանց վերադարձը էլի հետաձգվում է։ Ես հույս ունեմ, որ նրանք ըմբռնումով կմոտենան, որովհետև գիտեք, հիմա սա ամենադժվար պահնա, երբ որ մենք ցավոք չենք կարողանում բոլորին միանգամից վերադարձնել, եւ որ վերադառնում է մի մասը, իհարկե այսօր 15 ընտանիք իրենց երջանիկ կզգան, բայց մյուսների համար գուցե թե այդ սպասման բեռը, այդ դառնությունը ավելի ծանրանա, բայց այսա ճանապարհը պիտի մենք գնանք, այսպես խումբ-խումբ մեր եղբայրներին վերադարձնենք, և մենք ամեն ինչ անում ենք այդ նպատակը իրագործելու համար։ Եկեք հիմա մանրամասներ չասեմ, նրանք որոշ ժամանակ անց կլինեն Հայաստանի Հանրապետության տարածքում, և այդ ժամանակ արդեն լիարժեք անուն ազգանուններով, բնակավայրերով, այլ հանգամանքներով ես ավելի մանրամասն կասեմ։ Այնպես որ եկեք մեր եղբայրներին բարի վերադարձ մաղթենք, բարի վերադարձ։ Եվ հույս ունեմ, որ այսօր այս լավ լուրը ևս մի ազդակ կդինի այն մասին, որ մենք իրար հետ այո քայլ շատ ծանր ճանապարհի միջով անցնելով, շատ ծանր փորձությունների միջով անցնելով կառուցելու ենք այս երեխաների ապագան։ Գիտեք, ես չգիտեմ, ինձ համար ամենամեծ էներգիան հետևյալից է ստացվում։ Իհարկե, ես չեմ ուզում թերագնահատել որևէ մեկի մասնակցությունը, բայց ինձ առանձնապես էներգիա է տալիս այն, որ մեր ավակ սերնդի ներկայացուցիչները, մեր տատիկները, պապիկները, այսօր իմիջայլոց այդ մյուս կողմից շատ լավ է, որ Գեղարքունիքի մարզում երևի մի տասնյակի չափ մարդ մոտեցել է, ասել է, ես 90 տարեկան եմ, 91 տարեկան եմ, 92 տարեկան եմ, այն մարդիկ, որ գալիս են մեր հավաքին մասնակցելու, և այն, որ երեխաներն են գալիս մեր հավաքին մասնակցելու, սա նշանակում է, որ մենք ոչ միայն ապագայի մասին ենք խոսում, մենք խոսում ենք ժառանգականության մասին, մենք խոսում ենք մեր արմատների մասին, մեր ավանդույթների մասին, մեր ազգային ինքնության մասին, և մեր ազգային ինքնությունը սնվում է այս հողից, մեր ազգային ինքնությունը սնվում է այս ջրից, և մենք պետք է այս հող ու ջրի վրա Աստծո տված դրախտը վերացնենք ձեռակերտ դրախտի։ Էսա մեր առաքելությունը, էսա մեր պատմական առաքելությունը, էսա մեր պարտավորությունը պատմության և Աստծու առաջ, և մենք իրար